Երևանի վարչական շրջաններից մեկում, անում ընդդիմադիր, չգիտեմ էլ ինչ ասեմ, մի խոսքով Ռոբերտ Քոչարյանի հերթական ինչ-որ ձեռնասուն իբր պայքարի ներկայացուցիչները ու պատահաբար այնտեղ փողոցում հանդիպում են խանութից վերադարձող մորս, 70-ն հաշմանդամություն ունեցող մի կնոջ, ու թևից քաշելով փորձում են համոզել, որ ստորագրի վարչապետին անվստահություն հայտնելու ինչ որ, չգիտեմ, հերթական զառանցանքի տակ, ու մայրս փորձում է շատ նորմալ, շատ գրագետ կերպով բացատրել, թե ինչու է իրանց արածը հիմարություն։ Նողկալի այս միջադեպը իհարկե տեղի չէր ունենա, եթե գործող անձանց երիտասարդների մայրերը նրանց տային այնպիսի, տված լինեին այնպիսի դաստիարակություն, որպեսին օրինակ ինձ տվել է իմ մայրը, որտեւ եթե տված լինեին, ակնհայտորեն այդ մարդիկ կհասկանային, որ 70-ն անց ու ձեռնափայտով քայլող կնոջ հետ այդպես վարվելու ուղղակի լկտիություն է, ինչքան ուզում է քաղաքական տարակարծություն կամ նույնիսկ թշնամանք ունենաս նրա որդու հետ։ Պարոնայք ու տիկնայք ընդդիմադիր գործիչներ, ես ձեզ վստահեցնում եմ, դուք դրա քաղաքական պատասխանը ստանալու եք։ Եթե մինչև էս որոշակի գծեր կային, որոնք որ չէին անցնվում, ես հիմա ասում եմ, որ ձեր նկատմամբ այդ գծերը այլևս չունեմ։ Աստված բոլորիդ մայրերին առողջություն։